Բոգոտայում ընթացող ծանրամարտի աշխարհի առաջնությունում ծածանվեց նաև հայոց եռագույնը։ Պատվոհարտակի 3-րդ աստիճանին կանգնեց 102 կիլոգրամ քաշային Սամվել Գասպարյանը, թեպետ գյումրեցի մարզիկի իզոլու էր նաև ոսկե մեդալ նվաճել։ Պոկուն վարժությունը հայ ծանրորդը շատ վստահ սկսեց։ Նա թեթևությամբ բարձրացրեց 175 կիլոգրամը և անմիջապես միացավ մեդալային թեժ պայքարին։ Երկրորդ փորձի ժամանակ պատվիրված 179 կիլոգրամը Գասպարյանի համար կապահովեր վարժության փոքր ոսկե մեդալը, բայց մեր մարզիկը մի փոքր առաջ թողեց ծանրազոհն ու չկարողացավ կանգնել, չստացվեց նաև երրորդ փորձը ու Սամվելն արժանացավ փոքր բրոնզի։ Լավ հնարավորություն կար կորցրածը հետ բերել հրում վարժությունում, բայց այս դեպքում էլ ելքի վրա անարդար կերպով ազդեցին մրցավարները։ Առաջին մոտեցման ժամանակ Գասպարյանը բարձրացրեց 213 կիլոգրամ, բայց մրցավարները չգիտես ինչու շարժ գտան նրա բազուկներում ու չհաշվեցին քաշը։ Երկրորդ փորձին Գասպարյանը մոտեցավ նույն կիլոգրամին, բայց արդեն խախտված նյարդերով չհաջողվեց ֆիքսել ծանրազողը։ Երրորդ մոտեցման ժամանակ ոչ միայն պայքար էր ծանրազողի ու մրցակից այլև արդեն խախտված նյարդերի ու մրցավարների հետ։ Մեր մարզիչները տակտիկական քայլ կատարեցին ու 1 կիլոգրամ ավելի պատվիրեցին, և Գասպարյանը մոտեցավ 214 կիլոգրամին։ Կանգնում է Սամվելը վստահորեն, և պահում է ֆիքսել է Սամվելը ծանրածողը։ Հայ մարզիկի էմոցիաներն ավելին են, քան բարերը։ Գասպարյանը երկամարտի 389 կիլոգրամով դարձավ բրոնզե մեդալակիր, նվաճելով Հայաստանի առաջին մեդալը աշխարհի այս առաջնությունում։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։